Անձևն եկավ, երկում է 04 համարի ներքո Արման Խաչատրյանը։ Ոնցոր բրավոներ, հա? Արման, կամի հասկացություն, որը չափի մեջ նորմալ է, նույնիսկ հաճելի։ Եթե չափից դուրս է, ապա համարվում է հիվանդություն։ Ունես դու այդ հիվանդությունից։ Ասա միկրոֆոնի մեջ։ Բայց որ հիվանդությունն է դա։ Բա ինչ գիտես։ Հիվանդություններով չեմ տարապում։ Այսինքն անգինա չես։ Ոչ։ Կոր։ Չէ։ Խոզուկ էլ չես ասել։ Ոչ։ Ես խանդի մասին էի խոսում։ Խանդոտ չես։ Մի քիչ։ Մի քիչ։ Խանդի մասին է խոսքը, Աշու Խավասին գրել է այդ գեղեցիկ և շատ ծանր հիվանդության մասին։ Խանդոտ կինը և անմեղ ամուսինը, ուշադրություն Լևոն, կատակի երգ, երգում են մեր Արմանը Խաչատրյան և Լուսինե Գասպարյանը առաջին եթերաշրջանից։ Համեցեք։ Yeah.
Ճաշով տեսել քեզ պես կնի կես դարում ես դարում ոչ գործում ես ոչ լավանում ոչ կարում ամբողջ օրը վրաս շար ես հնարում հնարում նոր է մտում նոր է գալիս ես գիշեր բայց զրան համարում ես ես գիշեր նոր է մտում նոր է գալիս ես գիշեր բայց զրան համարում ես ես գիշեր Շնորհակալություն եւս մեկ անգամ ծափահարություններ։ Բրավո! Հաճույքներ։ Շնորհակալություն։ Արմանը զուգերգել երգեց, Կոմիտասը երգեց։ Հա ջան։ Այ ես մի բան եմ ուզում հասկանալ։ Տենաս ուրիշ ազգեր էլ այս արտահայտությունը ունի։ Դե ընտանիք ամեն ինչ է լլում է։ Ախիա մեր հայկական գրիվները մի սենց։ Ռուսական։ Բա ո՞նց է լինի։ Որը ռուսական նորմալ գրտնակով ծողում է։ Գոնեն դե քինը քինը երկու անգամ կնի տա։ Սա կռիվա երկի մեջ, այսինքն պատկերները։ Դե մի քիչ կենցաղ կա, էլի չեմ սիրում ես կենցաղ, ինչի է կարողան արի, բայց լավն է իր արման։ Բալե շուտ փսակվես արման։ Մի հատ բան ասեմ։ Բալա շուտ փսակվես, այս տարիքում փսակվա քեզ քուտի կնի, ով ուզում է եղել։ Շնորհակալություն Լևոն։ Արսեն ջան, արտահայտվիր, ալա կեսից կմտնես։ Կեսից։ Լավ է։ Ես շնորհավորում եմ Արմանին, որովհետև ինքը իրեն լավ էր զգում երգը կատարելու ժամանակ եւ կարծես իրեն համապատասխան էր եւ տոնայնության եւ ընդհանրապես երգը իրեն համապատասխան էր։ Շատ սիրուն երգեց, շատ գեղեցիկ երգեց եւ ես զգում եմ, որ Արմանը եւ իր ընկերները բոլորը ուզում են Կոմիտասի զինվորները դառնալ։ Դրա համար շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ալա ջան, մի հատ նա վսակի հարցը ավարտելա խոսքը, թե չէ նոր խոսի։ Ես մի քանի վարկյան կլռեմ մինչև այդ ընթացքը ես օգտագործեմ։ Ասալա ջան։ Ուրեմն մի քիչ արագ։ Մրա։ Լավ է, այս ամեն ինչը պետք է, չի կարող անդադ հարթ լինել։ Իհարկե։ Չնայած ցավում եմ, որ իմ կարծիքը պիտի հիմա համընկնի Արսենի կարծիքին։ Կուզեի, չէ՞ մի հատ։ Տարբերվեր։ Չնայած որ արդեն 6 համերգ է, ես տեսնում եմ միայն լավ կողմերը եւ Կոմիտասի դեպքում ինչ որ տեսնում եմ վատ կողմերն էլ ասեցի, այսինքն ինչ որ զգում եմ։ Ուրեմն զուգերքը Արման ջան, քո բարթույթներից դուրս է եկել, ամենաշատը դա ինձ գոհացրեց, ես չեմ ուզում երկեցողության մասին խոսեմ։ Դու քո բարթույթներից համենայն դեպս դուրս է եկել այդ երկի ընթացքում։ Իսկ Կոմիտասի այս երկը անձրևն եկավ, սազում էր քեզ։ Քո ձայնին սազում էր։ Հիմա լավ, չեմ ուզում ընդարձակվել ասել մեկա այն չի, որովհետև բոլորիս մոտ էլ կան թերություններ, դրա մասին չի խոսքը։ Համենայն դեպս այս երկով ես լսեցի Կոմիտաս։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Արդեն սառույցը կոտրվեց մի քիչ եւ հալչեց։ Բրավո! Արման Խաչատրյան 04 համարի ներքո։ Բարի ծառայություն Կոմիտասի երկերով։